Ուրեմն ես խորհուրդ եմ տվել, այսինքն մենք բոլորս արդեն մեր կառույցը, հա, ներկայացուցիչն եմ, մենք իրեն խորհուրդ ենք տալիս ինքնական հեռանալ։ Այսինքն մենք շատ լավ պատկերացնում ենք իր հեռանկարը։ Հա, ինչ է լինելու իր հետ, երբ որ ինքը ուզի թե չուզի հեռանալու է, չէ՞։ Ժամանակը կգա, այն ժամանակ շատ ավելի լուրջ բաներ են իրեն սպասվում։ Եթե ինքը հիմա ընդունի իր մեղավորությունը եւ ինքնական հեռանա, մենք հլը դեռ ժամանակ ունենք, հնարավորություն ունենք, շատ արագ հակաճգնաժամային ծրագիր կազմելով եւ կառավարություն, ժամանակավոր կառավարություն ձևավորելով այս իրավիճակից դուրս գանք։ Սա մեկ, երկրորդը, պարզ է, որ եթե ինքը չի գնում ինքնական, դրա համար մենք ասում ենք քաղաքական դաշտը պետք է կոնսոլիդացիա ենթարկվի, ժողովրդին ներկայացնի իրական ծրագիր, եւ ժողովուրդը այդ վստահությունը հանդես գա, եւ դրան պարտադրի արդեն հեռանալ։ Երկու ճանապարհ։ Մենք ընդամենը առաջարկում ենք ինքը դա անի ինքնական։ Չի անելու, ուրեմն պետք է մենք շարունակենք։ Այո, մեր հանրավակը, ես արդեն այսօր կարող եմ ձեզ ասել, որ ամսի 29-ին լինելու է հաջորդը, շատ ավելի երևի այլ ծրագրով, եւ 29-ին մենք անց ենք կազմելու հանրավակը նույն ազատության հրապարակում։ Ընթացքը, շարունակությունը արդեն ցույց կտա, թե մենք ինչպես ենք վարվելու։ Մենք կանգ չենք առել։ Մենք շատ լավ հասկանում ենք, ինչ պատասխանատվություն ենք ամեն մեկս կրում մեր պետության ապագայի համար։ Ոչ թե առանձին, այլ բոլորս միասին, այս որպես ժողովուրդ, որպես ազգ, մենք պատասխանատվություն ենք կրում, որ վաղը կորցնենք Հայաստանը, ում ենք մեղադրվելու։ Ում։ Այսօր կարող եք ասեք արևմուտքը սենց, Ռուսաստանը սենց, ես չգիտեմ ինչ եւ ինչ։ Սեփական տունը կորցնելուց հետո դուք ում ուզում եք մեղադրեք։ Այս է մեր մոտեցումը։ Այստեղ կարևոր է նշել, որ մենք, եթե ինքնական հեռանա, մենք իր աշխարհում ենք նրա անվտանգությունը, նրա եւ նրա ընտանիքի անդամների։ Շատ կարևոր է։ Այո։ Հանրային ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքով վարչապետի պաշտոնը համարվում է պետական քաղաքական պաշտոն։ Վարչապետը ընդամենը հանրային ծառայող է, որը պարտավոր է իր լիազորությունների շրջանակում մեր հանրությանը մատուցի որակյալ հանրային ծառայություններ։ Եվ եթե նա ի վիճակի չի դա անելու, հակառակը իր պաշտոնավարումը դառնում է հազարավոր մարդկանց մահվան պատճառ, դառնում է հայրենազրկման պատճառ, միլիարդավոր դոլարների վնասա պատճառում մեր ժողովրդին, մեր պետությանը, ստեղ արդեն չպիտի էլ քննարկվի, ինքը պիտի այդ որոշումը կայացնի, թե չէ։ Մենք իր անձնական կյանքի վերաբերյալ որոշումների կայացում իրանից չենք ակնկալում։ Խոսքը վերաբերում է մեր հանրային կյանքի եւ մեր պետությանը վերաբերող որոշումների կայացում։ Իսկ դրա համար պետք է սովորական մարդկային գիտակցում։ Ամենևին պարտադիր չի, որ միլիոնավոր մարդիկ դուրս գան փողոց եւ դա պահանջ են։ Ղեկավարը, եթե տեսնում է ինքը իր առջև նպատակներ ա դրել, քաղաքական կարգախոսներ առաջ մղել, չի կարողանում, ի վիճակի չի դա իրականացնի, նա պարտավոր է հեռան, այսինքն այստեղ քննարկելու հարց գոյություն չունի։ Իսկ եթե նա իր սեփական գիտակցությունը չունի, ապա մենք պետք է օգտվենք օրենքով սահմանադրությամբ ընձեռված այլ հնարավորություններից։ Իդեպ ասեմ, ինքը մի հետաքրքիր բան է վերջին շրջանում իր այդ տեղի ունենում, որ գնաց Վրաստան, հաջորդ օրը Վրաստանի վարչապետը հրաժարական տվեց, գնաց Ղազախստան, հաջորդ օրը Ղազախստանի վարչապետը հրաժարական տվեց։ Հիմա գնացել է Մյունխեն, չգիտեք ինչ կատարի Գերմանիայում, բայց հուսանք, որ Հայաստան գալուց հետո Հայաստանի վարչապետը հրաժարական կտա։ Համեցեք, դդրե, համեցեք։ Երկ ճշտել քաղաքական մյուս ուժերի որոշակի արձագանք, մասնավորապես Արցախի քաղաքական ուժերի զուգակցությունների։ Մենք հիմա բանակցությունների փուլում ենք դեռ, վաղը մեզ մոտ հրավիրվել է խորհրդակցություն բոլոր նրանց, որ մենք հրավիրել ենք մասնակցելու, եւ մենք պատրաստ ենք ցանկացած այլ քաղաքական ուժի, որոնք որ կիսում են մեր այս գաղափարները, շարունակել, բայց վաղը մենք ավելի հստակ կիմանանք, ով ինչպիսի որոշում է կայացրել,
Եվ այո, կարծում եմ, որ մի շարք այլ քաղաքական եւ հասարակական ուժեր նույնպես կմասնակցեն հանրավաքին։ Նո, այստեղ կարևոր ասել, որ մեր մտածումը նախ բացի հանրավաքը բոլորը կարող են ունենալ։ Բայց մինչև հանրավականը նախաձեռնությունը, մենք դեմ կողք չենք գնան, որ մենք հայտարարենք, մենք ենք անում հանրավաքը, մենք դիմել ենք շատերին, ասելով ուզում ենք հենց ի սկզբանե ձեզ հայտարարենք մեր հետ միասին։ Ես կարծում եմ, որ մենք մեր քաղաքական էթիկան պահպանել ենք։ Հա, մարդիկ հետո ասել են, չէ, դե լավ, հայտարարեք, շատերն ասել են կգան կմասնակցեն, շատերը կմասնակցեն։ Այո, բայց քաղաքական ուժերից կխոսեն հարթակից, հա։ Այնպես որ խնդիր չկա, խնդիր չկա այդ տեսակետից։ Հիմա արդեն քանի որ մենք ենք առաջ ընկել, մենք ենք ստացվել նախաձեռնողը, եթե ի սկզբանե նրանք միանային, նրանց անունները հայտարարել, ես ակնհայտ համատեղ ասելիս, հիմա արդեն ասում ենք նաև, որ բոլորը կարող են միանալ, շատերն արդեն միացել են, շատերը գալու են, շատերը ելույթ են ունենալու։ Այնպես որ լուրջ աշխատանք կատարվել շատ քաղաքական ուժերի, այդ թվում Արցախի գրեթե բոլոր երեք քաղաքական ուժերի հետ, որոնք ներկայացված են եղել Արցախի խորհրդարանում։ Ну, ասեմ ձեզ, որ Արցախի պատգամավորներից մի քանիսը մասնակցեցին վերջերս կազմակերպած մեր գլոր սեղանին, վաղը նույնպես մենք կարող ենք իրենց մասնակցություն այդ խորհրդակցությանը, առաջիկայում մենք դրա մասին ձեզ տեղյակ կպայենք։